Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ երեք ժամը 20-20 սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի անձկային զինատեսակներից կրակ են բացել ներքին հանդի ուղղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի, ժամը 23-ին իրադրությունը առաջնագծում հարաբերականորեն կայունացել է։ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով մեկնել է Բիշկեկ, որտեղ կմասնակցի Եվրասիական բարձրագույն խորհրդի հերթական նիստին։ Վարչապետին օդանավականում դիմավորել է Ղրղստանի կառավարության ղեկավար Ակլբեկ Ժապարովը։ Նիստը արդեն մեկնարկել է, տեղեկացնենք, որ Բիշկեկում նախատեսված է նաև Փաշինյան-Պուտին հանդիպումը։ Երեկ Երևանում վարչապետը ընդունել էր Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոևո Կլարին, քննարկվել էին Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հետ կապված վերջին զարգացումներին և հայության իրավունքների և անվտանգության երաշխիքների ապահովմանը վերաբերող հարցեր։ Կողմերը կարևորել էին Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայումը Հայաստանում։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը Վաշինգտոնում հանդիպել է Պետ դեպարտամենտի բնակչության փախստականների և միգրացիայի հարցերով բյուրոյի ներկայացուցիչների հետ։ Նա ներկայացրել է, թե ինչպես է մի պաշխատում ադրբեջանական ագրեսիայի հումանիտար հետևանքները միջազգային կազմակերպություններին ներկայացնելու ուղղությամբ։ Համերգյան կողմը հետաքրքրվել է այն կարիքներով, որոնց հասցեագրման ուղղությամբ պաշտպանը առաջարկում է դիտարկել բյուրոյի աջակցությունը։ Հայաստանի Խաղաղության պայմանագրի նախագծի խմբագրված տարբերակը շուտով կփոխանցի Ադրբեջանին, այս մասին երեկ հայտնել է Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Անվտանգության խորհրդի քարտուղարը Շանթ հեռուստաընկերությանը տված հարցազրույցում նաև մանրամասներ է հայտնել Խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ ընթացող բանակցություններից։ Մի ճշտում կա, ռուսական տարբերակ, որը որոշակի այդպես նախագծի տեսքով է, և կա արևմտյան տարբերակ, որը նորից նախագծի տեսքով կա։ Արևմտյան տարբերակ չկա, արևմուտքը որևէ խաղաղության տեքստ չի ներկայացրել, կա երկու տարբերակ, որը ռուսական տարբերակն է, և կա մի տեքստ, այլևս կարող ենք ասել մի տեքստ, որը Հայաստանը և Ադրբեջանը բանակցում են, այդ տեքստն է, և մեծ հաշվով, հա, այս բանակցվող տեքստի և Ռուսաստանի առաջարկած տեքստի միջև շատ մեծ տարբերություն չկա, իրենք համանման են, և կարծում եմ բոլորիս հայտնի է, հիմնական են խնդիրները, որոնք հայտնի են Հայաստանի և Ադրբեջանի միջև, և խաղաղության պայմանագիրը փորձում է հասցեագրել այդ խնդիրները, երբեմն ամբողջությամբ, երբեմն ոչ ամբողջությամբ, և այստեղ է հիմնական խնդիրը։ Ռուսաստանի կողմից վերջերս հայտարարություն հնչեց նույն այս հարցերի վերաբերյալ, հայկական կողմի մոտեցումը ինչպեսին է այս հարցերի մեկնաբանությունը։ Ռուսական կողմը ասել էր, որ Ալմաատայի հռչակագրին այսպես հղում անելով ըստ էության Լեռնային Ղարաբաղի հարցը լուծված է, և նաև այլ հայտարարություններ էին հնչել։ Ընդհանուր առմամբ ինչպեսին է մեր կարծիքը այս մասին։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը լուծված չէ, դա բոլորին հայտնի է, և այո, կան երկրներ, որ օրինակ Ադրբեջանը, որ երբեմն Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը փորձում են ներկայացնել, որ այն լուծված է, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը դարձել է Ադրբեջանի համար փիղը սենյակում, այսինքն կա խնդիրը, որի մասին Ադրբեջանը չի ուզում խոսել, կա նաև այլ երկրներ, որոնք փորձում են այդպիսի մոտեցում որդեգրել, որ լուծված է, չկա այդպիսի բան, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը լուծված չէ, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը շարունակում է մնալ, և պետք է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը հասցեագրելու տարբեր ձևեր կա, կարող է այն հասցեագրվել Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքվող խաղաղության պայմանագրով, կարող է այն հասցեագրվել միջազգային մեխանիզմի շրջանակներում, որի մասին խոսեցինք, կարող է այն հասցեագրվել ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում, կա բազմաթիվ տարբերակներ, որոնց շուրջ վերջնական համաձայնություն չկա, և մենք պետք է աշխատենք գտնելու այն լավագույն տարբերակը կամ այն լավագույն հարթակը, որի միջոցով հնարավոր է լուծել այդ հիմնախնդիրը։
Լրագրողական հետաքննությունների գործում մասնագիտացած Black Spot շվեդական պարբերականը սենսացիոն բացահայտումներ արել Բաքվի կողմից Եվրախորհրդարանի պատգամավորներին կաշառելու փորձերի մասին։ Հետաքննողների հայտնաբերած փաստերը վկայում են այն մասին, որ Խավերային դիվանագիտությանը Բաքվում նոր զարկ են տվել։ Թեման շուրջ զրուցել ենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արդյոմ, ինչ է կոնկրետ հայտնի դարձել։ Մեր շվեդացի գործընկերները հետազոտել են Եվրախորհրդարանականներից երկուսի գործունեությունը։ Առաջինը Գերմանիայից ընտրված էթնիկ թուրքական ցագում ունեցող պատգամավոր Engin Erroğlu-ն է, իսկ մյուսը Սլովենիան ներկայացնող պատգամավոր Ֆրանկ Բոգովիչը։ Հետաքրքիր է, որ երկուսն էլ ժամանակին Ադրբեջանին, այսպես հետևողական ձևով քննադատող պատգամավորների շարքում էին։ Սակայն ամեն ինչ փոխվեց այն բանից հետո, երբ այս տարվա սեպտեմբերի վերջին նրանք համաձայնվեցին ընդունել Ադրբեջանի կառավարության հրավերը եւ մեկնեցին Ադրբեջան, բնական է Ադրբեջանի կառավարության փողերով։ Մինչ այդ իհեսնեմ, ուրեմն նրանք քվեարկել էին հայտնի բանաձևի ընդունման օկտին, որը դատապարտում էր Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում հայկական պատմական ժառանգությունը ոչնչացնելու փաստերը։ Այժմ բոլովին այլ բովանդակության տեքստերով են հանդես գալիս։ Լրագրողները պարզել են, որ սեպտեմբերի վերջին կայացած այդ ուղևորությունը ֆինանսավորվել է Ադրբեջանի պետական բյուջեից, այն դեպքում, երբ Եվրախորհրդարանականները պարտավոր են հայտարարագրել յուրաքանչյուր օտար երկրյա այցելություն, եթե այն ֆինանսավորվում է այլ աղբյուրներից։ Պատգամավորները չեն հայտարարել այս այցելությունը, հավանաբար նպատակ ունենալով թաքցնել այն, որ Բաքվում են եղել։ Սակայն Բաքվի լրատվամիջոցները, այսպես ուշադիր հետևում էին, լուսաբանում էին իրանց այցելությունը, եւ Բաքվում նրանք անգամ անզգուշություն են ունեցել լրագրողներին հարցազրույց տալու։ Մեկ այլ հանգամանք, ընդունված կանոնը պահանջում է, որ Եվրախորհրդի պատգամավորը իրավունք ունի 150 եվրոից ավելի թանկ նվեր ստանալ, իսկ եթե ստիպված է այդպիսի նվեր ստանալ, պարտավոր է հայտարարագրել այն։ Պատգամավորները չեն հայտարարել ոչ մի նվեր Բաքվում ստացված, բայց լրագրողները պարզել են, որ Բաքվում դրանք մնացել են ամենաթանկ հյուրանոցներից մեկում, Մարիոտում, ինչի համար Ադրբեջանի կառավարությունը մի քանի 1000 եվրո է վճարել, ինչը կարելի է եւ անհրաժեշտ է դիտարկել որպես նվեր կամ ես անգամ կասեի կաշառք։ Այդ ամենի մասին նույնպես որևէ հայտարարագրում չի եղել։ Իդեպ նշեմ, որ այդ հյուրանոցը պատկանում է Իլհամ Ալիևի տիկնոջը, երկրի առաջին փոխնախագահ Ալիևային, Փաշա Գրուպ Հոլդինգի մասն է կազմում։ Այս ամենը հաշվի առնելով շվեդացի լրագրողները հարց են տալիս, ինչպես կարող է Եվրախորհրդարանականը իրեն թույլ տալ մեկնել մի երկիր դիկտատորի հրավերով, դիկտատորի առաջարկով եւ լոբինգ անել մի պետության, որը Freedom House ժողովրդավարության վարկանիշում 100 միավորից ընդամենը 9 է ստանում։ Արդյոմ, ինչքան հասկանում եմ, այդ նվերներից կամ կաշառքներից հետո նրանց մոտեցումներում շատ բան է փոխվել։ Իսկապես անմիջապես Բաքվից վերադառնալուց հետո Engin Erroğlu-ն մի հրապարակում է ստեղել, որում գրում է, որ Ադրբեջանը շատ լավ դաշնակից է եւ պարտնյոր է մասնավորապես գազի հարցում, եւ որ շատ ճիշտ կլինի ռուսներից գազ գնելու փոխարեն ադրբեջանցիներից գազ գնել։ Այն դեպքում, երբ ինչպես շվեդացի լրագրողներն են պնդում, Ադրբեջանը ընդամենը ռուսական գազի ռեքսպորտով է զբաղվում։ Մյուս պատգամավոր Ֆրանկ Բոգովիչն էլ շատ դրական կերպով է լուսաբանում այն, թե ինչպես են Ադրբեջանում զարգացնում հերրավոր գյուղերը։ Ընդ որում հետաքրքիր է, որ Ադրբեջանում նրանց տարել էին նաև Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիների կողմից զավթված գյուղեր։ Եվ շվեդացի լրագրողները գրում են, որ այդ շրջանները թեև զուտ ֆորմալ համարվում են ադրբեջանական, այդ շրջանների պատկանելիությունը վիճելի էր համարվում 90
90-ականների թվականի պատերազմից հետո, բայց Ադրբեջանը 2 տարի առաջ հակառակ միջազգային միջնորդների ջանքերով շարունակվող բանակցություններին, ուրեմն ագրեսիա սկսեց այդ շրջանների դեմ։ Եվ այն, որ պատգամավորները համաձայնվում են այցելել այդ շրջաններ, կարող է ընկալվել Բաքվի կողմից որպես Եվրոպայի կողմից յուրահատուկ լեգիտիմացում այդ շրջանները բռնակցելու, գրում են լրագրողները։ Արդյոմ, իսկ այդ բացահայտումների հետևանքները նկատի ունեմ, հնարավոր կլինի ինչ-որ կերպ սաստել, պատժել այդ պատգամավորներին։ Եվրախորհրդանի ղեկավարությունը առայժմ որևէ կերպ չի արձագանքել, գնահատական չի տվել, բայց ակնհայտ է, որ տեղի է ունեցել լրջագույն խախտում, որին պետք է գնահատական տա դե առնվազն Եվրախորհրդանի էթիկայի հանձնաժողովը։ Եվ այս գործին պարտադիր պետք է ընթացք տրվի նաև գուցե հայկական կազմակերպությունները, Եվրոպայի այս հարցում պետք է հետևողականություն ցուցաբերեն։ Հետաքրքիր է, որ մի քանի տարի այն բանից հետո, երբ եվրոպացի հետաքնող լրագրողները բացահայտել էին իտալացի և գերմանացի պատգամավորներին կաշառելու փաստերը, որոշ ժամանակ ադրբեջանական այդպես կոչված խավիարային դիվանագիտությունը կարծես թե պասիվ էր, այժմ այն արդեն կրկին ակտիվանում է։ Շնորհակալություն, Արծեմ։ Առայժմ այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։